ազգային ժողովի հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը դիմադրության ժամանակ բացեց երթերը, հա, այսպես ասած գործողությունները անձնականությունները, այսպես անվանեց, մեջբերում եմ դիմության գործողությունները որևէ քաղաքական, որ քաղաքական չեն, լոգիստիկ են, ցուցանում են առաջարկը եւ մի փոքր դիտում են ծիծեռնակա վերնի քչուղու բլուզմանը, այսպես ինչ կասեք դուք։ Եդեք ընդամենը մի բան ասեմ, կարա ի՞նչ մի ժողովրդի մեջ դեմրջատ փողոցում մարդուն չեն թողում գնա հացի կանուն 3000-ից ավել ոստիկանության ներքին զորքերով, բերետներով պաշտպանվում ա, ինք իր պատգամավորների հետ չի կարողանում հանդիպել առանց զորքի, սա համամատում ա ինչ-որ գծանման, չգիտեմ ինչ է, իրավիճակին չի տիրապել, մեղք ա ինձ, իրոք մեղք։ Դրանով մի հարց ա ուզում ուզել, իրա թիմին հույս տա, թե ամբողջ նորմալ, ընդգրկումով մոտեցել։